ընթացակարգերի հետ կապված խնդիր չեմ տեսնում, դա անպայման պետք է լինի, բայց քանի որ խոսեցիք Մակդոնալդսի մասին, միշտ հետաքրել է, թե օրինակ Հայաստանում ինչի միջև Մակդոնալդս չկա։ Այսինքն ծրատնտեսական ասպեկտներ, ինչի չունենք մենք միջև հիմա, եթե խոշոր քաղաքներում, որտեղ Մակդոնալդսը ինքը տուրիստական տարբեր ռեժիմներում աշխարհի համապատասխան ատրիբուտներից մեկն է, օրինակ եմ ասում։ Այստեղ տարբեր վարկածներ կան, վարկածներից մեկը ես ինչի համար եմ ասում, որ պետք է համադրվի, օրինակ մենք եթե համադրում ենք մեր ազգային ուտեսների հետ, գնային առումով, որտեղ Մակդոնալդսը ինձ այդքան էժան բան չի, ինքը ճիշտ է, ֆաստ ֆուդ է արագսնում դա, բայց այնպես էժան չի, եթե համադրում ենք գնային ռեժիմի հետ, այսինքն մեր մոտ հլը այդ գնողունակության այդ ռեժիմը մի կողմից, մյուս կողմից, որ կա հայլենդրանք ավելի լավը, քան թե դա է, դեռևս չի եկել, բայց ելի եմ կրկնում, Մակդոնալդսը տուրիստական հոսքերի ապահովման կարևոր ատրիբուտներից մեկն է, խոշոր քաղաքների առումով։ Հիմա ասեմ արդեն ձեր ասած խնդրին, իսկ եթե մեկը ապրանքային նշանակ գրանցել այդ նույն Մակդոնալդս անունով, կամ ասենք թե ինչ-որ հայտնի կոնֆետ հրաշակ եղենի եւ այլն, ի՞նչ ենք անելու, եթե վերում ասենք մի 10 տարի առաջ մի 20 անուն գրանցել է, եւ հետո իրականը որ ուզում է գամատնի, այդ խնդրեմ ալնում։ Այս հարցի պատասխանը ես քնտրեի, որ ամփոփիչ ելույթներում տայեք։ Կարծեմ ժամանակին տենց վեճեր եղել է, ձեզ չեմ ասում, ուրեմն զեկուցողներին, որ կարող են ցուցակով տանային գրանցեին ու արդեն այդ խնդրեմ կառաջանար։